Այսպես մենք հիմա արտանշում ենք։ Հիմա գլուցենք Freshmobile 7-րդ խնդիրը։ Արմանը 11 տարեկան էր, իսկ Կարենը 17։ Արսենը այնքանով է մեծ Արմանից, ինչքանով փոքր է Կարենից։ Հարց, քանի տարեկանը Արսենը։ Խնդիրը լուծել եմ այսպես։ Հիմա ասում եմ, որ Արմանը 11 տարեկան, իսկ Կարենը 17։ Նրանց տարիքային տարբերությունը 6-ն է։ Ասում եմ, որ Արսենը այնքանով է մեծ Արամիտ, ինչքանով փոքր է Կարենից։ Այսինքն հիմա պետք է գտնենք 6-ի մեջտեղը։ 6-ը բաժանում ենք 2-ի, ստանում ենք 3։ 6-ի մեջտեղինը 3-ն է։ Հիմա 11-ին գումարած 3 14, 17-ից անց 3 14։ Իմ կարծիքով արդեն 14 տարեկան է։